Հանդիպման ընթացքում մենք խնդրել էինք մեր ոստիկանապետին Արոն Ղազարյանին, որ իր աջակցությամբ այս հանդիպումը կազմակերպվեր, հանդիպումը եղել է, պայմանավորվածություն են ձեռք բերել շաբաթ օրվա համար հանդիպումը կայանա ծնողների հետ. Հիմա մենք հարցերը պետք է խմբագրենք ընդհանուր, ինչ հարցերի մասին ենք քննարկումները լինելու և քանակ պետք է տանք, որ քանի հոգով ենք մտնելու։ Մեր պահանջն է, մեր խնդրանքն է, որ լինեն շատ քիչ սահմանափակ, որ կարողանանք մեկս մյուսի լսենք, որովհետև փորձը ցույց է տվել, որ ծնողները ինչքան քանակով շատ ենք լինում, ամեն մեկը ուզում է իր անհատական պատասխանը լսել, բայց մենք ուզում ենք ընդհանուր գործերի վերաբերյալ պատասխան լսենք, ոչ թե ես ասեմ իմ տղայի հարցը ինչ են արել, այլ ընդհանուր քնչական գործողությունների արդյունքում այսօր ինչ ունենք, բժշկական դնթների հետ կապված ինչ ունենք, արդյունքները որն են, այնտեղ կա ունենք գերիների հարց, որը որ ունենք հաստատված գերիներ և ոչ կասկածելի գերիներ, սենց ասել, ենթադրյալ գերիներ ունենք, ինչ գործողություններ են կատարվել պարզելու, թե այդ տվյալ զինծառայողներից որոնք են մնում անհայտ, որոնք են փոխում ցուցակով դեպի գերիների ցուցակի մեջ։ Այսինքն 3 ամսվա ընթացքում ճիշտ հասկացան, որ սա առաջին դեպքն է, որ վարչապետի աշխատակազմից, վարչապետի կողմից կա հստակ պատասխան, որ ընդունվելու են, հա, զոհված կամ անհետ կորած ծառայողների հարազատները։ Եվ այս դեպքում դուք ունեք այդ վստահությունը, որ շաբաթօրը չեք կանգնի կոտրաստ աշտակի առաջ։ Չեմ կարծում, այսքան ժամանակ ինչ պայմանավորվածություն ձեռք ենք բերել, դա տենց էլ եղել է։ Չեմ կարծում այս դեպքը ինչ-որ բացառություն կլինի, որովհետև եթե ասել են շաբաթ օրը պայմանավորվել են հանդիպում, դա կկայանա, ինձ թվում է, ու համոզված եմ, ոչ թե թվում է, համոզված եմ, որ տեղի կունենա այդ հանդիպումը։ Դա է ընդհանեն ուզում հասկանալ, և այսօրվա ակցիան այսքանով սահմանափակվում է, թե ծնողները այնուամենայնիվ կմնան կառավարության շենքի մոտ։ Երբ որ ձեռք բերեցինք մեր ցանկությունը, հանդիպումներ, օրը նշվել է, մեր այստեղ մնալը այս պահի դրությամբ ոչ թե ավելորդ ենք համարում, կարանք ինչքան մնանք, մենք պահանջատեր ենք, մենք իրավունք ունենք այնքան պահանջները մեր ամեն օր բարձրաձայն ենք, որպեսզի բոլոր կառույցներն էլ պատշաճ ձևով արձագանքեն և գործերին ընթաց տան։ Բայց այսօր ծնողների հետ խոսեցինք, որ պետք է այսօր գնանք տներով, որոշենք ինչ հարցեր ենք ներկայացնելու, ըստ դրա օրակարգը կձևավորվի, հանդիպումը կլինի, եթե կարիք կլինի ցանկություն կունենաք հանդիպման գաղտնի մասը չենք լուսաբանի, եթե մնացած բաները, որը որ կարելի է լուսաբանել, մենք կարանք ձեզ ասենք հանդիպումը տեղի ունեցավ, մենք գոհ ենք, թե գոհ չենք։ Քանի ծնող է հանդիպելու հստակեցում կա։ Ծնողների քանակը 8-10 հոգի առնվազն պետք է լինեն, մեր խնդրանքն է, որ դա չգերազանցի, եթե հնարավոր է 6 հոգով ավելի հարմար է լինում, քննարկումն էլ է ճիշտ լինում, արդյունավետ է լինում և պատասխանները բոլորը լսում ենք, իսկ երբ որ շատ ենք լինում, պատասխանը հարցը հնչելուց հետո հաջորդ հարցն է հնչում, բայց մենք հարց տվողը մյուսի պատասխանը չի լսում, այդտեղ խնդիր է առաջանում, մենք ուզում ենք, որ լինի շատ էֆեկտիվ է հանդիպումը, որ ժամանակ չվատենք ընդամենը հանդիպման համար։ Եվ օրը հստակեցվեց, իսկ ժամի հետ կապված։ Ժամը և քանակը միջև շաբաթ օրը տեղյակ կպահեն։ Ում հետ եք կապի մեջ լինելու։ Վարչապետի օգնականը տեղյակ կպահի, Սախանյան Գագիկը մեր հետ կապի մեջ է անընդհատ, ինքը տեղյակ կպահի, մենք իրան կտանք օրակարգը, ինչ հարցերի շուրջ առնելու քննարկումը, ինքը ես տեղյակ կպահի, ես դրա կորոշենք, արդեն քանակը և ժամը։ Շատ լավ, շնորհակալություն։ Մենք էլ ենք ձեզ շնորհակալ լուսաբանելու համար, շնորհակալ ենք ոստիկանապետին այսօր աջակցելու համար մեզ, այս առաջի անգամ չի աջակցում, մի անգամ էլ նախարարության մոտ պաշտպանության նախարարը ընդունելություն չէր կազմակերպում, ինքը իր աշխատանքի վայրից եկել է պաշտպանության նախարարություն, մտել է պաշտպանության նախարարի հետ զրուցելուց հետո եկել է այն
եզրահանգման, որ հանդիպումը տեղի ունեցավ։ Մենք շնորհակալություն ենք հայտնում մեր ոստիկանապետին ամեն ինչ օբյեկտիվ գնահատելու համար։